Բասկետբոլի գնդակը Էդգարը Բաքում ավելի հաճախ եղբորն է գցում, քան ընկերներին։ Փոխարենը դպրոցի տղաների հետ իրար լավ են հասկանում, միասին կարող են գլուխ կոտրել ամենաբարդ խնդրի վրա, միասին մաֆիա խաղալ, միասին սպորտով զբաղվել։ Դե իհարկե ընկերներ ունեմ մոտիկ, բայց ընդհանրապես սիրում եմ տարբեր մարդկանց հետ շփվել։ Էդգարն ու եղբայրը մեկ-մեկ իրար ծեծում են տանը։ Դրսում միմյանց թևուտի կունք են։ Արշակն անցյալ տարի Օլիմպիադայից պատվոգիր բերեց, Էդգարն այս տարի արծաթե մեդալ։ Կարելներ ունենք ջուր բերելուց մինչև ինչ-որ խաղալիքներով խաղալ կամ տենց ինչ-որ փոքր բաներից կռվում էինք, բայց հիմա չէ։ Ես ցանկացած հարցով կարամ իր վրա հույս դնեմ։ Գիտության միջազգային օլիմպիադաների պապիկը, մաթեմատիկայի օլիմպիադան այս անգամ Արգենտինայում էր։ Մինչև գնալը Էդգարին ով տեսնում ասում էր՝ «Մեսիին կբարևես»։ Էդգարի սպասելիքն այլ էր, տպավորված է, ասում է՝ «Ուրիշ քաղաք էր, կային երթևեկության համար փակ փողոցներ, բարձր կարգ ու կանոն ու շքեղ խանութներ»։ 100 երկրների մասնակիցների հետ 2 օր չափեց գիտելիքները, օրական 3 խնդիր են լուծել 4.5 ժամում։ Նմանատիպ խնդիրներ լուծել ենք, բայց ելի անակնկալներ կան, փոքր ժամանակից է հենց մաթեմատիկան ստացվել եմ ուտես, բայց նաև սիրում եմ ֆիզիկա, ինֆորմատիկա առարկաները։ Էդգարի հայրը նկատել է, որդին օրը 5-6 ժամ պարապում էր։ Մեծ եղբորը հակառակ Էդգարը հանգիստ է, ասում է, միայն մանր մունր առիթներով է բարկացնում։ Հայրն ուզում է որդին գիտնական դառնա, բայց չի ստիպում, նա է որոշողը։ Սոված գիտնական չէ, եթե լավ գիտնական ես, սոված չես կարող լինես։ Ընդհանրապես տենց է, լավ մասնագետը սոված չի լինում։ Ընկերներից մեկ քայլ առաջ լինելու ձգտումը Էդգարի դպրոցի դրվածքն է։ Ֆիզմաթթեքումով դպրոցում անգամ օլիմպիական դասարան կա։ Այս պուրակը ևս օլիմպիականներինն է։ Հաղթողը տնկում է իր անվանական ծառը։ 33 ծառ արդեն աճում է, գարնանը Էդգարի ծառն էլ կավելանա։ 2011-ին անցած տարի մաթեմատիկա առարկայից Վարդանյան Արմենը բերել է արծաթ, Քոսյան Արտյոմը գովասանագիր, Մնացականյան Մայրը գովասանագիր, Մինասյան Արշակը գովասանագիր։ Սովորելու մթնոլորտ կա, սովորելու ցգտում կա այս տարածքում։ Օլիմպիական մեդալ նվաճած դպրոցականները առանց քննության ընդունվում են իրենց նախընտրած բուհա աշխարհում։ Էդգարը մտադիր է Միացյալ Նահանգներում սովորել։ Գիտական աշխատանքը նրան գրավում է։ Մաթեմատիկային զուգահեռ Հայաստանը միջազգային օլիմպիադաների մասնակցում է ևս 5 առարկայից։ Մաթեմատիկան ամենաամուր դիրք կերում է։ 1993-ից, երբ Հայաստանի դրոշն առաջին անգամ բարձրացավ մաթեմատիկայի օլիմպիադայում, մեր դպրոցականները շահել են 1 ոսկե, 14 արծաթե, 40 բրոնզե մեդալներ։ Աննա Բալյան, Միլենա Պողոսովա, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։